Փոփոխությունները, եթե փորձենք ըստ հոդվածների կամ ըստ հարցումների բովանդակության ներկայացնել, այսպես ներկայացնենք ուղղակի. Կան փոփոխություններ, որոնք իրենցից ենթադրում են իրավախախտման բովանդակության, այսինքն դիսպոզիցիայի փոփոխություններ են կատարվել եւ սանկցիայի փոփոխություններ, այսինքն տուգանքների չափի կամ դրա պատասխանատվության միջոցի խստացում կամ նվազեցում եւ փոփոխություններ, որոնք ուղղված են զույտ վարույթային մասին, այսինքն մեխանիզմներին, վարչական վարույթի իրականացման նոր ընթացակարգեր սահմանելուն կամ գործող ընթացակարգերը փոփոխելուն։ Մասնարարպես առավել հետաքրական փոփոխությունը, որը նկարծում եմ նաեւ մեր 3 տարածած հաղորդագրության ֆոնին շատ արդիական եւ հնչեղություն ունեցող է, դա վերաբերում է ապակիների լուսաթափանցելությանը, մասնավորապես եթե ուղղակիորեն կոնկրետ նշենք, արջևի դիմապակու թաղանթապատված լինելուն։ Ինչը փոփոխությունը հետեւյալն է, որ նվազեցվել է նախ դուգանքի չափը 50,000 դրամի փոխարեն, այսինքն նվազագույն աշխատավարձի 50-պատիկի չափով դուգանքը փոխարինվել է 30-պատիկի չափով դուգանքով, այսինքն 30,000 դրամով։ Սակայն ավելացվել է, որ ուղղակիորեն պատասխանատվություն է սահմանվում այն դեպքի համար, երբ արջևի դիմապակին թաղանթապատված է անկախ այդ թաղանթապատման արդյունքում լուսաթափանցելության չափից։ Այսինքն եթե նույնիսկ թաղանթը շատ, այսպես ասենք, բաց է, մուգ չէ, չափի խախտում չի առաջացնում, այնուամենայնիվ առաջացնելու է պատասխանատվություն 30,000 դրամի չափով։ Հետևաբար, ինչպես մեր հայտարարության մեջ ենք հորդորել, մի անգամ եւս օգտվում ենք արդից եւ հորդորում ենք մեր բոլոր հարուստներին, ովքեր ունեն նման իրավախախտման հատկանիշներ, վերացնել այդ իրավախախտումը, արջևի դիմապակին ազատել թաղանթից։ Միանգամից ուզում եմ, այսպես ասած, կանխել այն հարցադրումները, որ դրանք կարող են լինել գործարանային այդ թաղանթները կամ, չգիտեմ, բաց են եւ այլ եւ այլն։ Կրկին ուզում եմ նշել, անկախ մկության չափից կամ լուսաթափանցելության չափից, դիմացի այդ հոմապակու թաղանթապատումն արգելվում է։ Իսկ ինչ վերաբերում է դրա գործարանային արտադրության լինելուն, ապա ուզում եմ նշել, որ դա բացառվում է ուղղակի, որևէ գործարան չի արտադրում արտաքին թաղանթապատում ունեցող դիմապակի։ Գործարանային արտադրության դիմապակիներն ունենում են բացառապես ներքին թաղանթներ, այսինքն ապակիների երկու շերտերի միջև կան թաղանթներ, որոնք ունենում են համապատասխան լուսաթափանցելություն, այսինքն համապատասխան չափի են լուսաթափանցելությունը։ Արտաքին թաղանթապատում ունեցող դիմապակի որևէ գործարան չի արտադրում։ Հաջորդ փոփոխությունը, որը կատարվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում եւ վերաբերվում է հատկապես սանկցիաների փոփոխությանը եւ դրա համար կրկնակյալության նախատեսելուն, դա առանց հաշվառման համարանիշերի փոխարինված կամ կեղծված համարանիշերով տրանսպորտային միջոցները վարելու դեպքերն են։ Այստեղ ունենք խստացում սանկցիայի, բավականին խստացում, ինչը մեր կարծիքով հիմնավոր է, որովհետեւ այս իրավախախտումները բացառապես կատարվում են դիտավորությամբ, չի կարող որևէ մեկը վարել մեքենան փոխարինված համանիշերով, ասենք ուղղակի անզգուշությամբ, այդպես չի լինում, հնարավոր չէ ուղղակի։ Բարձրացվել է սանկցիան երկու անգամ, նախկին 100-պատիկի չափով, այսինքն 100,000 դրամի չափով դուգանքի փոխարեն, նախատեսվում է, որ առաջին անգամ կատարելու դեպքում դուգանք 200,000 դրամի չափով եւ 1 տարվա ընթացքում երկրորդ անգամ կատարելու դեպքում այդ դուգանքի չափը կկրկնապատկվի, իսկ երրորդ անգամ կատարելու դեպքում դուգանքի չափը կերապատկվի, այսինքն կկազմի 600,000 դրամ եւ կառաջացնի նաեւ միաժամանակ զրկում տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից 1 տարի ժամկետով։ Այստեղ խստացումը հիմնավորված է, որովհետեւ այսպիսի իրավախախտումներ կատարում են են անձին, ովքեր նպատակ ունեն խուսափելու մեկ այլ իրավախախտման կամ հանցագործության կատարման համար պատասխանատվությունից կամ, չգիտեմ, նախատեսում են իրականացնել որևէ առավելի ծանր հետևանքներ առաջացնող իրավախախտումներ։ Հաջորդ փոփոխությունը, որ կատարվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, դա վերաբերում է տրանսպորտային միջոցները ոչ թավ վիճակում վարելու համար պատասխանատվությունը։ Այստեղ եւս ունենք խստացում օրենսգրքի 126-րդ հոդվածով, 126-րդ հոդվածի մասերով սահմանված սանկցիաների չափերը 50,000-ական դրամով յուրաքանչյուրը բարձրացվել է, այսինքն նախկին 100,000-ի փոխարեն նախատեսվել է 150,000 դրամ, 150,000-ի փոխարեն 200 եւ այդպես յուրաբոլոր դուգանք նախատեսող մասերի չափերը բարձրացվել են 50,000 դրամի չափով։ Այստեղ
ասեմ, սովորական ոչ տա վիճակում վարելու համար, եթե առաջին անգամն է դուգանք նախատեսվում էր 100 000 դրամի չափով, հունվարի 11-ից հետո պատասխանատվություն կառաջանա 150 000 դրամի չափով։ Եթե երկրորդ մասով նախատեսված դեպքում, այսինքն երբ որ ոչ տա վիճակում լինելը պայմանավորված էր մի քիչ ավելի շատ ալկոհոլ օգտագործած լինելու հանգամանքով, այսինքն արտաշնչած օդի մեջ 0.5 չափը գերազանցելու դեպքում, երբ որ սանկցիան 150 000 դրամի չափով էր, այսուհետ կլինի 200 000 դրամի չափով եւ զնությունից անցնելուց խուսափելը, երբ որ մարդիկ հրաժարվում էին ստապության վիճակի զնությունից խուսափելը, եթե նախկինում 150 000 դրամի չափով տուգանք էր, ապա հունվարի 11-ից հետո կլինի 200 000 դրամի չափով տուգանք։ Եվ դրա շարունակական, երբ որ արարքը կատարվում էր վարելու իրավունք չունեցող անձի կողմից նախկինում տուգանքը 200 000 դրամ էր, ապա հունվարի 11-ից հետո տուգանքը կլինի 250 000 դրամի չափով։ Այստեղ կա եւս մեկ նորություն, որը պայմանավորված է ոչ թե վիճակում գտնվելու այդ զուտ մեխանիզմի փոփոխությանը, մասնավորապես մենք ունենք անցած տարի ունեցանք դեպք, երբ անձը գտնվելով ոչ թե վիճակում ճանապարհատրանսպորտային պատահարից հետո եւ մի դեպքեր ունենք, երբ ճանապարհային ոստիկանի կողմից կանգնեցնելուց հետո հրաապարակավ օգտագործել էր ալկոհոլային խմիչք եւ ստուգելուց հետո, երբ նրա արտաշնչած օդում հայտնաբերվել էր համապատասխան քանակությամբ ալկոհոլ, հայտարարել էր, որ ես ալկոհոլային խմիչքն օգտագործել եմ մեքենան կանգնեցնելուց կամ մյուս դեպքում պատահարից հետո, այսինքն վարելու ընթացքում ես չեմ գտնվել ոչ թե վիճակում։ Չնայած եւ մեր ծառայողի եւ ներկաների համար ակնհայտ էր, որ այդ անձը իրականում հենց վարելու պահին գտնվել էր ոչ թե վիճակում, որովհետև adekvat չէր եղել նրա գործողությունը։ Հիմա որպեսզի բացառենք նմանատիպ երևույթները եւ դա չդառնա նախադեպ, նախատեսել ենք, որ այդ համապատասխան չափի ալկոհոլի պարուրակությունը, երբ որ կհայտնաբերվի առանձի արտաշնչած օդի մեջ, նույնիսկ այն դեպքում, երբ դա կլինի կանգնեցնելուց կամ պատահարից հետո ալկոհոլ կամ որևէ այլ նյութ օգտագործելուց հետո, միևնույն է, անձը կհամարվի ոչ թե վիճակում գտնվող։ Այսինքն, բացի այդ, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություն ենք կատարել, որով նախատեսել ենք, որ վարորդին արգելվում է ճանապարհատրանսպորտային պատահարից կամ ծառայողի կողմից կանգնեցնելուց հետո, մինչև ստապության վիճակի զննություն անցկացնելը կամ հայտարարելը, որ ձեզ չենք զննելու ստապության վիճակը պարզելու համար, օգտագործել ալկոհոլային խմիչքներ կամ հոգեբետ նյութեր։ Փոփոխություններ, հաջորդ փոփոխությունները հիմա ներկայացնենք վարութային մասին վերաբերող փոփոխությունները, որոնք հատկապես վերաբերում են իրավախախտումների համար, այսպես ասենք, դուժեր չկիրառելուն, այսինքն այսպես ասած նախազգուշացված համարելու ընթացակարգերին։ Մասնավորապես սահմանվել է, որ առաջին հերթին հենց հետաքրքրող թեմայի մասին խոսենք, խոսքը վերաբերվում է տրանսպորտային միջոցների այդ ապակիների լուսատապանցելությանը կամ թաղանթապատմանը։ Բոլոր այն դեպքերում, երբ իրավախախտը, այսինքն տրանսպորտային միջոց վարող անձը ճանապարհային ոստիկանի կողմից կանգնեցնելուց հետո կտեղեկանա, որ հնարավորություն ունի իրավախախտումը վերացնելու պարագայում ազատվել պատասխանատվությունից, նախ դա մեկ, այսինքն ճանապարհային ոստիկանը նրան կտեղեկացնի այն իրավախախտումների մասին, որոնց դեպքում նա կարող է ազատվել պատասխանատվությունից, եթե իրավախախտումը վերացնի դեպքում։ Մասնավորապես դիտարկենք հենց թաղանթապատված ապակիների տարբերակը։ Տեղեկացնելուց հետո, եթե անմիջապես տվյալ անձը ձեռնամուխ է լինում գործողության իրականացմանը իրավախախտումը վերացնելուն ուղված, ապա տվյալ դեպքում նա չի ենթարկվի վարչական պատասխանատվության։ Այսինքն, եթե ավելի կոնկրետ օրինակով ներկայացնենք, եթե առջևի դիմապակին թաղանթապատված վիճակում վարում է տրանսպորտային միջոց, կանգնեցնում է ճանապարհային ոստիկանի կողմից եւ տեղում փոկում է այդ թաղանթը, այսինքն վնասում է թաղանթը, այսինքն վերացնելուն ուղված գործողություն է կատարում, այդ դեպքում չի ենթարկվի վարչական պատասխանատվություն։ Եթե չկատարի տեղում ուղված գործողություններ, կենթարկվի պատասխանատվության, սակայն եթե 24 ժամվա ընթացքում կներկայացնի իր տրանսպորտային միջոցը եւ կապացուցի այդ եղանակով, որ ինքը վերացրել է իրավախախտումը, այսինքն ապամոնտաժել է թաղանթը, այսպես ասած, կամ հեռացրել է դիմապակուց, այդ դեպքում եւս նա կազատվի արդեն իսկ նշանակված դուժը վճարելու պարտականությունից։ Նման օրինակ դրույթներ ունենք մենք նաեւ անսարքությունների ունեցող տրանսպորտային միջոցներ վարելու դեպքում, երբ օրինակ, չգիտեմ, անսարք է որևէ լուսային սարք եւ տվյալ դեպքում վարորդի վիճակի է տեղում վերացնել իրավախախտում, ապա այդ դեպքում եւս կազատվի վարչական պատասխանատվությունից։ Ունենք նախազգուշացում նախատեսող դրույթներ
շատ տարածված տեխնիկական զնության կտրոնը չփակված վիճակում վարելու համար, մասնավորապես այստեղ կա մի որոշ բացառություն, 24 ժամյա ռեժիմը այս դեպքում չի գործում, ուղղակի եթե կտրոնը գտնվում է մեքենայում կամ տվյալ անձի մոտ, կանգնածելուց հետո, եթե կարողանում է տեղում վերաստրել, այսինքն փակցնել կտրոնը դիմապակուն, ապա այս դեպքում եւս ազատվի ուղղակի վարչական պատասխանատվությունից, ինչի հնարավորությունը չկա մինչև 10 հունվարի 11-ը գործող օրենքում, այսինքն եթե նույնիսկ կտրոնը գտնվում էր անձի մոտ, ճանապարհային ոստիկանությունը ոստիկանն իրավունք չուներ նրան նախազգուշացնել, ուղղակի ստիպված էր տուգանել, հիմա արդեն կարող է նախազգուշացնել եւ տուգանքը կիրառել 20,000 դրամի չափով է տուգանքը 20,000 կտրոնը։ Հաջորդ փոփոխությունը, որ նախատեսում է նախազգուշական դրույթներ, վերաբերում է առավել շատ կիրառվող 124-րդ հոդվածին վարչական իրավահաղթումների վերաբերյալ գրքի, որը պատասխանատվություն է նախատեսում ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար, մասնավորապես գծանշումների, նշանների եւ մյուս բոլոր, այսինքն խաչմերուկների անսպան բեռների փոխադրման, մարդկանց փոխադրման կանոնների խախտման համար։ Ըստ այդմ նախատեսվել է, որ տվյալ հոդվածի 124-րդ հոդվածի առաջին, երկրորդ, հինգերորդ, յոթերորդ, իններորդ, 12-րդ, 13-րդ, 19-րդ, 21-րդ, 25-րդ եւ 30-րդ մասերով նախատեսված իրավախախտումների դեպքում, երբ իրավախախտումն ունի նվազ նշանակություն, իսկ թե որ դեպքում ունի նվազ նշանակություն, ես հիմա կանադառնամ, այդ դեպքում ճանապարհային ոստիկանությունը ուղղակի համարում է նախազգուշացված վարորդին եւ տուգանք չի կիրառում։ Հիմա ես առավել այսպես ասած հայտնի իրավիճակները կներկայացնեմ, թե դրանք որ դեպքերն են, որպեսզի նաև մեր բնակչության համար հասանելի լինի, թե դրանք որ դեպքերն են եւ որ դեպքերում իրենք կհամարվեն նախազգուշացված։ Այստեղ ուզում եմ միանգամից նշել, որ քննիչն առավել շատ արդիական է տեսանկարանող սարքերի միջոցով հայտարարված իրավախախտումների դեպքում, քանի որ ճանապարհային ոստիկանների կողմից այսպես թե այնպես տեղում այդ հարցը բարձել հնարավոր էր եւ գրեթե բոլոր դեպքերում ըստ էության այդ դեպքում նախազգուշացումներ կիրառվում էին նաեւ նախկինում։ Հիմա տեսանակային համակարգի դեպքում այս նոր դրույթները կաշխատեն եւ անձիկ համարվեն նախազգուշացված, այսինքն որոշումներ ստանալու փոխարեն կայքում կտեսնեն նախազգուշացումներ իրենց տրանսպորտային միջոցի նկատմամբ կիրառված։ Առաջին հերթին խոսքը վերաբերվում է կանգ գծերին, այսինքն լուսացուցիչ արգելող ազդանշանի կարմիր գծի առկայությամբ այն հոց հաստ գծերին, որի առջև պարտավոր է կանգառել տրանսպորտային միջոցը։ Ուզում եմ նշել, որ ճիշտ է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի փոփոխությունները նշանակում են, որ այդ իրավախախտումները տվյալ դեպքում նվազ նշանակություն ունեն, այնուամենայնիվ դրանք չեն դադարում լինել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ, այսինքն մեր վարորդներին կոչ եմ անում առաջին հերթին փորձել պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, այլ է խնդիրը, որ դրանց համար դուգանքներ չեն լինի, կլինեն նախազգուշացման, ասենք, տեղեկացումներ, այնուամենայնիվ առաջին հերթին պետք է փորձել պահպանել կանոնները։ Եթե չի հաջողվել պահպանել կանոնները, մի փոքր, չգիտեմ, հատել է հոցգիծը կամ ասենք կանգառ է կատարել եւ անիվները գտնվում են հոցգծի վրա, այս դեպքում փոփոխությունը նախատեսում է, որ չեն լինի դուգանքներ, այսինքն դուգանքներ կլինեն այն դեպքում, երբ տրանսպորտային միջոցի առջևի անիվները ամբողջությամբ կանցնեն այդ հոցգիծը, իսկ դա ենթադրում է մոտավորապես տրանսպորտային միջոցը առնվազն 1 մետրից ավել հատել է կանգիծը, իսկ այստեղ պատահականություն լինել բնականաբար չի կարող, պատահականություն լինել կարող է 10, 20, 30, լավ, մինչև կես մետրի սահմաններում կամ շփոթել տարածություն եւ, բայց 1 մետր եւ ավելի տարածություն ուղղակի շփոթել կամ պատահականություն այդտեղ չի կարող լինել։ Հետեւաբար հաշվի են առել նաեւ այն հանգամանքը, որ դա պետք է լինի որոշակի առումով չափելի, այսինքն տեսանյութից պետք է հստակ երևա այդ ջերմաժանը, թե որտեղից է առաջանում դուգանքը, եւ այստեղ ընդունվել է որոշում, որ պետք է լինի անիվների հոց գիծը ամբողջությամբ հատելու մեխանիզմը։ Դուգանքի չափերը չեն փոխվել այստեղ։ Ինչ կային գործող օրենքով, այստեղ դուգանքի չափերը չեն փոխվել, ուղղակի ավելացվել է դրույթ, որ եթե ամբողջությամբ չեն հատել, ապա այդ դեպքում կլինի նախազգուշացում։ Հաջորդ դեպքը հոց գծի հետ կապված, դա այն կետագծերը, երբ մոտենում ենք խաչմերուկին, կետագծերը վերածվում են հոց գծի, այսինքն նրան վտանգավոր հատվածներն են, որտեղ շարքից շարք անցումը վտանգավոր է, դրա համար հոց կետագծերը վերածվում են հոց գծի։ Այստեղ նվազ նշանակություն կունենա այն դեպքը, երբ տրանսպորտային միջոցը 1 անիվով է հատել հոց գծի, այսինքն հոց գծը սկսելու պահին 1 անիվ ուղղակի մի փոքր ընկել է հոց գծի վրա, մինչև կետագծերի այս ավարտին, այսպես ասենք, սահմանագծի վրա։ Այս դեպքում կլինի նվազ նշանակություն ունեցող եւ դուգանք չի կիրառվի։ Բայց եթե տրանսպորտային միջոցը 2 անիվով է հատում հոց գծը, այստեղ չի կարող լինել ոչ պատահականություն, ոչ, չգիտեմ, միամիտ, այսպես ասած, հաղթումը դա չի կարող լինել։ Սա երկրորդ դեպքը, եւ երրորդ դեպքը
հանդիպակաց ուղղությունները միմյանցից բաժանող խոսգծերին է վերաբերվում, այսպես ասած, եթե ռուսերեն բառը օգտագործենք, այդ պրոցիվ կոչված ուղղությունները հակառակ երթևեկության, ուղղակի առավել տարածված ռուսերեն, դրա համար ստիպված ռուսերեն բառն են օգտագործում երբեմն, հանդիպակաց ուղղությունները խոսքերը միմյանցից բաժանող խոսգծերի խախտումներին է վերաբերվում, այստեղ նվազ նշանակություն ունեցող կդիտարկվի այն դեպքը, երբ տրանսպորտային միջոցի անիվները ամբողջությամբ չեն հատել խոսգիծը, այսինքն ամբողջությամբ դուրս չեն եկել հանդիպակաց երթևեկության կողմը։ Սա ևս ընտրվել է միջոցը, որ ջրբաժանը հստակ հնարավոր է որոշել տեսանյութից և ամրագրել կա արդյոք իրավական խախտումը, թե դա նվազ նշանակություն ունի։ Եթե ամբողջությամբ չի հատել, բնականաբար չի լինի տուգանք, կլինի նախազգուշացում։ Ուզում եմ նշել, որ քանի որ տեսախցիկներով այդ արձանագրված իրավական խախտումներով աշխատում են ևս մարդիկ, ովքեր բացարձակ որևէ մեկը չի կարող պնդել, որ անսխալ են, այսինքն հնարավոր են լինեն դեպքեր, երբ մարդիկ ուղղակի, չգիտեմ, ծանրաբեռնվածության, ծավալի առումով կամ այդ պահին, չգիտեմ, որոշ պատճառներից ելնելով սխալվել են եւ կայացվել են այնպիսի ակտեր, որ ուղղանկ են նշանակվել նման դեպքերում եւ անձին գտնում են, որ այնուամենայնիվ իրենց կողմից կատարված արարքը ենթակա էր նախազգուշացման ոչ թե ուղղանկի, ու կարող են դրա ցանկացած հասանելի եղանակով, փոստով, ճանապարհային ոստիկանություն այցելելով, թեժ գծով, կայքում տեղադրված փոստին էլեկտրոնային եղանակով նամակ ներկայացնելու միջոցով, այսինքն ցանկացած հասանելի եղանակով գանգատարկել որոշումը եւ որոշումը կվերանայվի ու կայացվի նոր որոշում արդեն ըստ տվյալ տեսանյութի ուսումնասիրության։